Ուրեմն խնդիրը վերաբերում է դեռևս 2021 թվականի մայիսին ստեղծված իրադրության մասին, ձեզ հայտնի Սև լճի մի դիրքի մասին է, որին հասանելություն ցավոք, այսինքն ընտրանքը հետևյալն է, կամ պիտի այդ դիրքը թողնենք, կամ պիտի անցնենք ադրբեջանական դիրքի կողքով։ Սա հստակ է, նոր չէ, ես չեմ դրա հեղինակը, որպես պաշտպանության նախարար, ես չեմ դրա միակ շահառու, բայց այն, որ այստեղ դիրքը թողնելու պարագայում դուք ինձ պիտի մեղադրեք հայրենիքի ինչ-որ հատված իջելու մեջ, մյուս ընտրանքը, մանավանդ մեր օրերում, երբ այսօր ունենք խաղաղություն, փաստացի եւ ըստ էության այն ինչ նկարագրում եք, դա տեղի չի ունենում։ Այն ինչ նկարագրում եք, դա չէ, ձեր ասացի մեջ ինքնին հակասություն կա, 14 օրվա հերթապահություն գնացողը, ասում եք 2 օրվա սնունդ ա վերջ, բա ի՞նչ ա ուտում։ 12 օր ի՞նչ ա ուտում։ Հատ հարցրել եք ձեզ։ Լավ, 2 պահեստատուփը չեն ուտում, պահեստատուփը կրակելու համար է։ 2 օրվա սնունդ նշում եք։ Ինչ ա ուտում 12 օր։ Նկատի ունեմ, այո, կա իրականություն, որը հետևյալն է։ Մեր զինվորները անցնում են ոչ, ասեմ այս պահին, մենք նման իրականություն չունենք, անցնում են ադրբեջանական դիրքի կողքով, այսպես կոչված բլոկ պոստով։ Հիմա հերքում եմ, ասում եմ չեն ստուգում, քանի անգամ ասեմ հերքում եմ, հարիցս հերքում եմ, ոնց ասեմ։